աշխատանքային շապատը ԱՄՆ-ի սենատում սկսվել է բավականին դարավատ մթնոլորտում։ Դեմոկրատների բարձրացրած աղմուկը պայմանավորված էր սեպտեմբերի 4-ին նախատեսված սենատի լսումներով, որի ընթացքում սենատորները պետք է քվեարկությամբ հաստատեին ԱՄՆ-ի Գերագույն դատարանի խորհրդի անդամի թափուր պաշտոնի համար Թրամփի կողմից առաջադրված Բրետ Քավանոյի տեղեկատվությունը։ Հանրապետականները դեմոկրատների պնդումների համաձայն արգելափակել ու անհասանելի են դարձրել մի շարք կարևոր փաստաթղթեր, որոնք առնչվում են ԱՄՆ-ի նախկին նախագահ Ջորջ Բուշ կրտսերի նախագահության օրոք դատավոր Բրետ Քավանոյի Սպիտակ տանը իրականացրած ծառայությանը։ Սենատի դատական հարցերով հանձն ժողովի նախագահ Չակ Գրասելի կողմից լսումների մեկնարկը ազդարարելուց հետո դեմոկրատները բոյկոտելու պահանջել են հետաձգել լսումները։ Ցուցարարներից մեկը այս ամենը արդարադատության ծաղրուցանակ է որակել։ Հիշեցնենք, որ պահպանողական հայացքներով հայտնի 53-ամյա Բրետ Քավանոն սենատորների մեծամասնության աջակցությունը ստանալուց հետո կզբաղեցնի իր պաշտոնը ցմահ։ Ամերիկացի վերլուծաբանները գտնում են, որ դեմոկրատների ջանքերն ապարդյուն են, քանի որ հանրապետականներն ու Թրամփը դժվար թե նահանջեն։ Դեմոկրատների համար անընդունելի տեկնացու Բրետ Քավանոյին Թրամփը համարում է դատավորների դատավոր եւ իրական առաջնորդ։ Հավերենք, որ Բրետ Քավանոն 2003-ից 2006 թվականներին Բուշ կրտսերի աշխատակազմում զբաղեցրել է պատասխանատու քարտուղարական պաշտոն, ղեկավարելով խորհրդականներից նախագահին փոխանցվող փաստաթղթերի շրջանառությունը։ And a judge must interpret the Constitution as written. Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ And tradition and precedent.